Մոխրոտի երազները հեռուստասերիալի 2-ին-յոր սերիայի անունսում տեսանք մի հատված, որտեղ կարծես թե Էլան տեսավ Վանիկին, եւ այստեղից հարց է առաջանում. Էլան իրականում տեսավ Վանիկին, թե նրա աչքին երևաց։ Ճիշտ է, իրականում Էլան գտնվում է հոգեբանական ծանր վիճակում եւ չի բացառվում, որ Վանիկը Էլայի աչքին երևաց, բայց ավելի հավանական է այն տարբերակը, որ դա հենց Վանիկն էր եւ Վանիկը որոշել է վրեժխնդիր լինել բոլորից, գտնվելով ընդհատակում նրան ավելի հեշտ կլինի այդ ամենը անել։ Եվ Էլայի դրան առջև թողնելով Էլայի եղբոր նկարը, դա կարծես թե Վանիկի կողմից ակնարկ էր, որ Էլան շուտով կմիանա իր եղբորը, այսինքն Վանիկը մտադրված է վերացնել Էլային։ Դե ինչ, հետևենք հեռուստասերիալի զարգացումներին այդ ամենը իմանալու համար։